Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես սկզբից ուզում եմ ձեզ անկեղծ ասել, սա իմ առաջին բեմ բարձրանալն է և ներեք ինձ տխալներս, եթե թույլ կտամ։ Ես շատ հուզված եմ, ես Արիանն եմ, ծնվել և մեծացել եմ Հայաստանում, 11 տարեկանում ընտանիքիս հետ մեկնել եմ Արտերկիր։ Շնորհակալ եմ ծնողներիս, որի մեջ մանկուց դեռ սերմանել են սերը հայրենիքիս նկատմամբ։ Ցանկանում եմ, որ բոլոր մեր երիտասարդները նման սիրով մեծանան։ 2018 թվականի այսպես կոչված հեղափոխությունից հետո իմ հայրենիքի ճակատագիրը մտահոգեց ինձ։ Չէի կարող անտարբեր լինել կատարող դժբախտություններին։ 2020 թվականին պատերազմը հիմք հանդիսացավ, էլ ավելի գնահատելու հայրենիքիս դերը իմ կյանքում։ Իսկ 2021 թվականին 11 տարի անց առաջին անգամ ծնողներիս հետ վերադարձա հայրենիք, որը գտնվում էր հոգեբանորեն դժվար, կորուստներով լի, թե տարածքային, թե ֆիզիկական և թե արժեհամակարգային շրջան։ Մարդիկ կարծես քնած էին, էլ ավելի զգացի պայքարի տենչանքը, նպատակը պարգևելու մեր հետագա սերունդներին ամբողջական հայրենիք, արժանապատիվ ապագա և ճիշտ քրիստոնյա հային վայել արժեհամակարգ։ Եվ կարևոր չէ, թե որ կուսակցությունից ես, ինչ քաղաքական ուժի ես պատկանում, դու հայ ես, հայ պետք է մնաս, առաջնայինը պետք է լինի դա։ Ես խոսքեր կան, չէ, ասում են, խավարից հետո միշտ գալիս է լույսը։ Ինձ համար այդ լույսը սրբազան պայքարն էր։ Ես ծնողներս ևս մտահոգված լինելով հայրենիքիս ճակատագրով տեսնում էին ամեն օր, ինչպես եմ ես արտասվում, որ ուզում եմ գալ Հայաստան, մասնակցել սրբազան պայքարին։ Ես ամեն անգամ նստած հերոստացույցի առաջ հետևում էի էֆիրներին ու ամեն անգամ ասում էի, որ ուզում եմ միանալ։ Ի վերջո իմ ցանկությունը կատարածվեց։ Իմ ծնողները կատարեցին իրենց կյանքում ամենադժվար որոշումը, բայց շատ կարևոր, իրենց աղջկան ուղարկեցին միայնակ Հայաստան, որպեսի ընտանիքի ներկայացուցիչ լինեմ ես այստեղ։ Եվ ես մեծ սիրով միացել եմ այս պայքարին, հայրս ասաց, թե ուզում ես քիչ լացի, վերցրա ես տոմսը ու ռադդ քաշի Հայաստան։ Առաջին հերթին ցանկանում եմ կոչս հղել հատկապես Սփյուռքի երիտասարդությանը։ Ինձ պես վերադարձեք Հայաստան, վերադարձեք հայրենիք, դուք այստեղ շատ պետք եք, մի դարձեք անտարբեր հանցակից, մի արեք դա, որպեսի մեր ապագա սերունդները ունենան այս հայրենիքը, իմանան, որ իրենք հայ են, որ իրենք պարտավոր են տեր կանգնելու իրենց հայրենիքին։ Մեր երկիրը այսօր կարիքն ունի ձեր։ Մենք ապրելով տարբեր օտար երկրներում, ազգերի մեջ շփվելով տարբեր մարդկանց հետ, տարբեր մշակույթների հետ, ամեն մեկս ունենք մեր աշխարհայացքը, որը կարող է օգտակար լինել մեր ազգին, մեր այսօրվա և ապագայի լինելույությանը։ Համախմբվելով մենք, երիտասարդներս, կարող ենք կառուցել մեր հայրենիքը, ընթացիկ կայուն ապագան մեր հայրենիքի։ Սրբազան պայքարը ընձեռնել է մեզ բացառիկ հնարավորություն, երեխեք, համախմբվելու և պաշտպանելու մեր ազգի ինքնությունը։ Հայաստան, հայրենիք ու Աստված, բոլորս համախմբվում ենք, առաջ,